Դերասանուհի Մարջան Ավետիսյանն այն դերասանուհիներից է, ովքեր միշտ լուր իրենց գործով են զբաղվել։ Նրա հարցազրույցները միշտ վերաբերել են իր կատարած աշխատանքներին և դերերին։ Սակայն վերջին տարիներին, երբ դերասանուհին հրապարակեց սիրելիի հետ լուսանկար և հայտարարեց, որ անսահման երջանիկ է, բոլորի ուշադրությունը սևեռվեց միայն դերասանուհու անձնական կյանքի վրա։ Վերջին շրջանում Մարջանը իր հրապարակումներում նման չէ իրեն, շատ տխուր և հուսահատված է երևում։ Անձնական հարաբերություններում կարծես ամեն բան կարգին է։ Նրա գրառումներից հասկանալի է դառնում, որ դերասանուհուն ճնշում և մտահոգում է երկրում տիրող իրավիճակը։ Դերասանուհին նույնիսկ իր լուսանկարներից մեկին կից գրել է, որ իր վերջին ֆիլմի առաջարկը ստանալուց հետո որոշել էր, որ այն իր մասնագիտության վերջինն է լինելու։ Ուրախ էի, որ դերասանուհու էջը կփակեմ հայրենասեր ու հումանիտար կնոջ կերպարով։ Ինձ վրա կերպարը մոգական ազդեցություն է ունեցել, իսկ թե կլինի վերջին ֆիլմը իմ մասնակցությամբ, դա էլ չգիտեմ, նշել է դերասանուհին։ Սթար Նյուզը ձեզ է ներկայացնում նաև դերասանուհու վերջին հրապարակումները։